մտքին մի լրացում կատարեմ, նոր անդրադառնամ բուն բովանդակությանը։ Նայեք, գործընկերս նշեց, որ Հայաստանի կողմից Ադրբեջանի անունը հնչեցնելու հատկապես պրոբլեմ կա, որ ամեն ձև խուսափում են իրավական բնույթի հարցեր բարձրաձայնեն, եւ դա ինչ որ առումով տեղավորվում է այն մեր օրերում առկա այն մտածելակերպի հետ, որ Ադրբեջանի դեմ ներկայացված միջազգային հայցերից պետք է հրաժարվել կամ ընդհանրապես նման գործընթացներ առաջ չտանել։ Սակայն շատ հատկանշական է, որ նույն Հայաստանի վերաբերյալ դիրքորոշումներում Ադրբեջանը դա չի փոխադարձում եւ ամենասուր քննադատական խոսքերով եւ նաեւ շատ մանիպուլատիվ եւ կեղծ տեղեկատվությամբ փորձում է այն ամեն ինչը, ինչը վերագրելի է իրենց, վերագրել Հայաստանի Հանրապետությանը, եւ դա եւս մեկ անգամ գալիս է հաստատելու, որ նման միակողմանի օրակարգը ոչ մի լավ բանի չի բերելու, Ադրբեջանը շարունակում է իր ագրեսիվ վարքագիծը միջազգային ատյաններում եւ ապատեղեկատվություն տարածելով, սակայն հակադարձում չստանալով, կարող է բավականին իրենց համար դրական արդյունքներ արձանագրել։ Անդրադառնալով մեր կողմից ներկայացված զեկույցին, նշեմ, որ կարճ ժամկետում փորձել ենք առավել կարևոր թիրախային թեմաները արձանագրել եւ ներկայացնել։ Դրանցից առաջինը վերաբերում էր ժողովրդավարությունից նահանջին, հատկապես վերջին տարիներին բոլորի ուշադրության կենտրոնում է ՏԻՄ-երի նկատմամբ տեղի ունեցող ոտնձգությունները, դրա վերաբերյալ առանձին անդրադարձ կատարել ենք, սակայն ոչ ամբողջությամբ, որտեղ թեման էլի ինքնին ծավալուն է։ Եթե շատ փորձենք ամփոփել հիմնական միտքը, այն է, որ իշխանությունների կազմակերպված ընտրությունները չեն արտահայտում ժողովրդի կամքը։ Այսինքն տեղի են ունենում ընտրություններ, ժողովուրդը իր կամայտնությունը հայտնում է ինչ-որ եղանակով, սակայն քրեական գործերի, տարբեր հնարքներով թիմերից անձանց փախցնելու եւ այլ եղանակով, տարբեր ընտրական կեղծիքների, վարչական ռեսուրսի չարաշահման արդյունքում վերջնական ձևավորում է այնպես, որ պարզ է, որ համայնքի բնակիչները որոշել են, որ օրինակ պետք է ընդդիմությունը հաղթի այդ համայնքում, սակայն վերջնարդյունքում ստացվում է, որ իշխանական համայնքի ղեկավարը նշանակվում կամ այլ գործընթացների ընթացքում ընտրվում։ Օրինակներ բերված են Երևանից, երբ որ գործող իշխանությունները այդպես էլ 51% չունենալով տարբեր եղանակներով կարողացան ընտրել քաղաքապետ, ընդ որում բավականին ծավալուն ներկայացված է բոլոր այն ընտրախախտումները, որը Երևանի ընտրություններում տեղի ունեցան։ Ներկայացրել ենք Վանաձորի դեպքը, Բերդ համայնքի դեպքը, Ալավերդու դեպքը, երբ որ նաև բիրտ ուժի, հա, ոստիկանական ուժի միջամտությամբ եւ քաղաքական տարբեր հնարքներով էլի կրկին անտեսվել է ժողովրդի կամքը եւ ժողովրդի կողմից ընտրված ավագանի եւ համայնքի ղեկավարները չեն շարունակել պաշտոնավարել։ Եվ այս ամեն ինչը գալիս է ամփոփելու, որ ժողովրդավարությունը ցանկալի չի, հա, գործող իշխանությունների նկատմամբ եւ քայլեր չեն ձեռնարկվում դա բարելավելու, հակառակը ամեն կերպ տեղի ունենում քայլեր հակառակ արդյունքը ամրագրելու եւ նաեւ դրան իրավական ամրագրում տալու, այսինքն բոլոր իրավապահները, որոնք պարտավոր էին անդրադառնալ այդ հարցերին, չեն անդրադառնում եւ կոծկում են այդ իրադարձությունները։ Երկրորդ խումբ, ուրեմն խախտումները դա խոսքի ազատության եւ զանգվածային լրատվության միջոցների վերաբերյալ էր։ Ներկայացվել են տարբեր դրվագներ եւ զանգվածային լրատվության միջոցների աշխատանքի սահմանափակման օրենսդրական կլինի, գործողություններով կլինի լրագրողների նկատմամբ բռնության, խոսքի ազատության վերաբերյալ տարբեր իրավական եւ ոչ իրավական գործիքների կիրառումը, օրինակ ծանր վիրավորանքի քրեականացումը, դրա ապաքրեականացումից հետո այդ նույն արարքները խուլիգանության հանցակազմի ներքո ընդլայնված մեկնաբանելու պարագայում հասարակական հանրային գործունեություն իրականացնող անձանց նկատմամբ հետապնդումները եւ միակողմանի, հա, նաև որ նայեք տարբեր երկրների մեկնաբանություններ, կտեսնեք, որ հատկապես ուշադրություն են հրավիրում ատելության խոսքի վերաբերյալ եւ այդ պարագայում նաև միակողմանի դրսևորումներին, երբ որ օրինակ ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդկանց խոսքերի մեջ կարող են քիչ-փոր էլ գտնել ինչ-որ ատելության կամ բռնության սպառնալիք, բայց դրա ավելի ինտենսիվ եղանակով, որը կատարվում է հակառակ ճամբարից, ընդհանրապես ոչ միայն սեփական նախաձեռնության վարույթներ չեն հարուցվում, այլև ներկայացված հաղորդումներով պատշաճ քննություն չի իրականացվում։ Հավաքների ազատության վերաբերյալ ենք դիրքորոշումներ ներկայացրել, հատկապես հավաքների ուղեկցումը ոստիկանական բռնություններով, կենտրոնական էպիզոդը 2024 թվականի հունիսի 12-ն էր, երբ որ բացահայտ անհիմն ոստիկանության կողմից կիրառվեցին լուսաձայնային նռնակներ, դա փորձեց փաթեթավորվել կեղծ տեղեկատվությամբ, որ փորձել են հարձակում կանխել, սակայն տեսանյութերով իրականում հակառակն էր հիմնավորում եւ նաեւ առանձին խումբակներով ներկայացրել էինք զեկույց, որով տեսանյութերով եւ հստակ դրվագներով հիմնավորում էր, որ ոստիկանական գործողությունները ոչ միայն անհրաժեշտ չեն եղել, այլև կիրառվել են օրենքով արգելված հատուկ միջոցներ, արդյունքում բազմաթիվ մարդիկ վնասվածքներ են ստացել։ Հատկանշական է, որ նույն տեսակ արարքի համար, օրինակ, նախկինում ոստիկանապետի տեղակալ էր դատվում եւ դատական ակտը ուժի մեջ է մտել, կարծեմ, լուսաձայնային նռնակ կիրառելու համար, բայց նույն դեպքով եւ ավելի ինտենսիվ, հա, շուրջ 3 տասնյակ նռնակների կիրառման արդյունքում որևէ պատասխանատվության չի ենթարկվել ոստիկանության ղեկավար կազմը, չնայած այդ տեսանյութերից կրկին ակնհայտ երևում է, ինչպես է ոստիկանության պետը եւ նրա տեղակալը այդ հանձնարարությունը ինչպես են տալիս ենթականերին։ Կարևոր է նաև, որ այդ բռնությունը ոչ միայն քննության առարկա չի դարձել մինչև հիմա, քննչական կոմիտեում նշում են, որ այդ հարցը քննվում է, սակայն մեկ ամիս անց ցուցարարների նկատմամբ քրեական գործեր ուղարկվեցին դատարան, սակայն ոստիկանների վերաբերյալ նույնիսկ մեղադրանք չկա։ Բացի այդ, նման տեսակի ոստիկանական բռնությունները ամենաբարձր մակարդակով խրախուսվեցին ազգային ժողովում, վարչապետի, ազգային ժողովի նախագահի եւ այլ պաշտոնատար անձանց կողմից։ Սա ինչ որտեղ նաև զուգահեռվում է խոշտանգումների եւ բռնությունների թեմային, որը առանձին էլի ներկայացրել ենք, եւ դա ամենաշատ քննարկվող թեմաներից է նաև խորհրդատու, հա, պետությունների կողմից բարձրաձայնվում է խոշտանգումների, բռնությունների եւ դրանց ոչ պատշաճ քննության վերաբերյալ մտահոգություններ։ Եթե այլ դեպքերում սովորաբար երկրները ավելի դրական, ուրեմն երանգով են ներկայացնում իրավունքների պաշտպանության զարգացման հեռանկարները, այսինքն խրախուսում են երկրին, որպեսզի եւս մեկ քայլ առաջ կատարի իրավունքի պաշտպանության զարգացման հարցում, ապա այս բռնությունների եւ խոշտանգումների վերաբերյալ բազմաթիվ մտահոգություններ հնչում են, որովհետեւ դրանք ակնհայտ են, հանրությանն էլ նաև շատ քաջ հայտնի են դեպքեր։ Մեկ օրինակ ընդամենը բերեմ Սամվել Վարդանյանի խոշտանգման դեպքը, որը շուրջ 1 տարի արդեն անցել է, սակայն պատշաճ քննության չի ենթարկվել, եւ նույնիսկ այն ոստիկանները, ովքեր նպաստել են այդ խոշտանգմանը, առ այսօր շարունակում են ծառայություն իրականացնել եւ ուղեկցել է այլ ձերբակալված անձանց, նաև նման սպառնալիք ստեղծելով։ Շատ կարճ փորձեցի ներկայացնել այն, ինչ որ ներկայացված էր մեզ կողմից, նաև կարճ անդրադարձ կկատարեմ, թե ինչ դիրքորոշումներ են ներկայացվում եւ ինչ առաջարկություններ են ներկայացվում Հայաստանին այս փուլի խորհրդատվական կարծիքներում եւ հարցադրումներում։ Հատկապես շեշտադրումը կատարվում է լրատվամիջոցների նկատմամբ սահմանափակումների, իրավապաշտպանների նկատմամբ բռնությունների եւ սահմանափակումների եւ մի շատ կարեւոր թեմա, որը մենք չհասցրեցինք ծավալուն լինելու պատճառով ներառել զեկույցում, դա դատական իշխանության խիստ կախվածությունն է օրենսդիր եւ գործադիր իշխանություններից։ Այդ կախվածությունը առաջացել է ինչպես անհատական գործերով, ուրեմն ոտնձգություններ կատարելով դատարանների եւ դատավորների նկատմամբ, այնպես էլ օրենսդրական մակարդակներով հնարավորինս դատական անկախության երաշխիքները նվազեցնելու ճանապարհով, եւ սա մտահոգություն է, որը տարբեր երկրները արտահայտում են։